ուկրաինացիներին ասում են՝ «Զենք այս բաները կտանք, դու մեզ օրինակ համար այդ դրոնների հակադրոնական սիստեմները քո մեզ սովորացրու կամ ծախի կամ ինչ արա» եւ այլն, որտեւ այդ գործի մեջ դրոնների հատկապես պատերազմում Ուկրաինան շատ ավելի առաջ է, քան թե շատ ուրիշ եվրոպական երկրներ, հա, ոչ թե շատ, որ բոլորը համարյա։ Այնպես որ եւ տեսան դրա կարեւորությունը, սկսեցին հետաքրքրվել, արդեն Ուկրաինան ոչ թե միայն կռվում է, այլևս սկսել է զենքեր սարքել ինքնուրույն, որպեսզի բանի տակ չլինի, սահմանափակումների տակ չլինի, որտեղ ինչ հեռավորությամբ կարող ես կրակես ու ինչին կարաս խփես, ինչին չես կարող խփես։ Հիմա սկսել է այդ տանկերները խփել, այդ այսպես կոչված թենևոյ իրենց այդ ֆլոտը տանկերների, չէ, եւ նույնիսկ վերջինը խփեցին Միջերկրական ծովում։ Եվ ուկրաինացիները շատ զգուշ են, որ խփում են տանկերներին, երբ որ տանկերը դատարկ է, երբ որ դատարկ վերադառնում է, այսպես ասած, հա, արդեն, եւ միջազգային ջրերում է, որպեսզի ոչ մի իրեն դեմ պրետենզիաներ չունեն, որ դու մեր հողի վրա ինչ որ պատերազմական գործողություն արեցի, մեր տերիտորիայում ծովային, կամ բնական աղետ ստեղծեցիր, միլիոնավոր ինչ որ միլիոն տոննա կամ նավթ լցվեց մեր ափերի մոտ եւ այլ եւ այլ։